Գագարին փողոցը եւ հարևանությամբ գտնվող Խոճապեկյան նրբանցքը ամբողջովին գտնվում են ցեխի մեջ։ Այստեղ անհնար է երթև եկել նույնիսկ մեքենայով։ Մենք փորձեցինք իրավիճակին դեղում ճանոթանալ։ Տեսանյութը մանրամասն կարող եք դիտել Փալվանա հեռուստաընկերության առաջիկա թողարկումների ընթացքում։ 21-րդ դար Գաբրին, այս 21-րդ դարի ճամփա է։ Սաղ տեղի ասֆալտերին ինչ որ էստեղ ավելի շխուժն եղավ։ Մեկի չի միջոց ծեռնարգին, չի ընկայնա դանակչությանը դիմին կոկնին, ոչինչ։ Հնարի չկա, բայց կոկնին, գոնե այս ճամրները քիչ վերանա։ Երեխա է դպրոց կերտա, դասադուի է գործի կերտա, մենք գործի կերտանք, կալոշները թևեր ուստագտորի ասֆալտերտան կորետի վակնինք։